Կանանց Հայաստանում թիրախավորում են տարբեր պատճառ։ Կանանց Հայաստանում թիրախավորում են տարբեր պատճառներով, բայց հիմնական պատճառը նախապաշարմունքներն են։ Շատ թիրախավորում են կանանց, հատկապես հանրային դաշտում գործունեություն ծավալելու կամ որոշում կայացնող որևէ պաշտոնում հանդես գալու պարագայում, եւ հիմնական պատճառներն այն են, որ ըստ նախապաշարմունքների նախ կինը չի էլ կարող որոշում կայացնող որևէ պաշտոն զբաղեցնել, քանի որ շատ ավելի թույլ է, քան տղամարդը, այն կարծրատիպերի համաձայն, որ Հայաստանում են առկա։ Հաջորդ կարևոր հանգամանքն այն է, որ շատերը չեն էլ պատկերացնում, որ կինը իր մասնագիտական կարողությունների, անցած ճանապարհի հիմքով կարող է շատ լավ աշխատանքային հաջողություններ ունենալ։ Մեծամասնության կարծիքով միգուցե այդ հաջողությանը հասել է իր ընտանիքի, ամուսնու, ընկերոջ կամ որևէ այլ մեկի շնորհիվ։ Հաջորդ նախապաշարմունքը, որը դարձյալ այս առումով շատ կարևոր է, այն է, որ մարդկանց շատ մեծ մի քանակ կարծում է, որ այն կինը, որը որևէ հաջողության է հասել աշխատանքային բնագավառում, անձնական հաջողություններ կամ անձնական կյանքում որևէ զարգացում չի կարող ունենալ։